Լուրեր լրատվականծրագիրն է եթերում, բարև ձեզ։ 2020 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում Կապանում արդեն իսկ մեկնարկել են ներհամայնքային ճանապարհների ասֆալտապատման եւ հիմնանորոգման լայնածավալ աշխատանքներ։ Այդ նպատակների համար տրամադրվել է ավելի քան 2 միլիարդ դրամ։ Մեր նկարահանող խումբը շրջել է մարզկենտրոնում, մանրամասները տեսանյութում։ Այս տարի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում 21 ծրագիր է հաստատվել, որոնց մեծ մասը արդեն սկսվել է եւ կավարտվի մինչեւ տարեվերջ։ Ֆինանսավորման 60%-ը կհատկացնի կառավարությունը, 40%-ը համայնքը։ Շինական կազմակերպությունները տարբեր են՝ Կապանի ՃՇՇ ՍՊ, Կապանի Նորոգշին ՍՊ, Շինաշխար ՍՊ, Կաոլին ՍՊ։ Բազմաբանական բնակելի շենքերի տանիքները վերանորոգում են 7 կազմակերպությունների կողմից՝ Արշին 1, Զաքարշին Builders, Ava Building, Աշարա, Նեմալ։ Ներկապահին վերանորոգվում է 3 մայթ տարբեր փողոցներում։ Մելիք Ստեփանյան փողոցի վերանորոգման աշխատանքների արժեքը կազմում է ըստ իրեն շահած թվեր 18.5 միլիոն դրամ։ Իսկ Շահումյան փողոցի աշխատանքները կազմում են 114 միլիոն դրամ։ Մրցույթում շահած կազմակերպություններից մեկը Կապանի ՃՇՇ-ն է, օգոստոսի 10-ից են սկսել գործը։ Մենք շահել ենք Բաղաբերդ թաղամասի վերանորոգման աշխատանքները, որը ընդգրկում է 580 գծամետր ճանապարհ եւ 6 հատ շենքի բակերի նորոգում։ Նորոգումների մեջ ծածկն է նորոգվում, եզրակարերը, բազրիկները, ջրահեռացման համակարգն է կարգավորվում։ Կազմակերպությունը այս տարի իրականացնում է նաև ասֆալտապատման, մանկապարտեզի նորոգման և շրջակայքի բարեկարգման աշխատանքներ։ Կապանի ՃՇՇ-ն ընդհանուր առմամբ կկատարի 372 միլիոն դրամի գործ։ Հողային աշխատանքները հիմնականում ավարտված են, նախապատրաստական աշխատանքները ավարտված են, որոշ քանակի շինանյութեր, որը անհրաժեշտ է, ձերքաբերված ու աշխատանքները սկսում է գնում է իր հունով։ Պայմանագրով աշխատանքները երկու լոտինն էլ պետք է ավարտվեն մինչ դեկտեմբերի 25-ը։ Պարզա մենք ավելի շուտ կավարտենք։ Հսկիչը Հալ Նիկոլսարտ կազմակերպությունն է, որի հսկիչը գտնվում է միշտ աշխատանքի վայրում, տարբեր տեղերում եւ հսկում է մեր կատարած աշխատանքների որակը։ Տարիներ շարունակ Կապանում փողոցներ ու բակեր չեն բարեկարգվել։ Տեղտեղ իրականացվել են մասնակի նորոգումներ։ Կապանի համայնքապետարանը մարզկենտրոնում մտադիր է հերթականության բարեկարգման աշխատանքներ կատարել ըստ թաղամասերի։ Աշխատանքները ներկապային իրականացնում են նաև Արամ Մանուկյան փողոցի առաջին նրբանցքի 5 բնակելի շենքերի բակերի, հարևանությամբ գտնվող ճանապարհի բարեկարգման, վերանորոգման աշխատանքներ ներկապային։ Բաղաբուժ թաղամաստանող ճանապարհն է վերակառուցվում, Ազատամարտիկների փողոցի մոտ 284 մետր նախագծով նախատեսված հատվածն է վերանորոգվում, Մուշեղ Հարությունյան փողոցի Սողանքին հարակից հատվածն է վերանորոգվում, Ագարակ Եղվարդում այս երկու օրվանից կսկսվեն արդեն ջրագծերի աշխատանքները, քանդման աշխատանքները ընթանում Ձորքի ակում գրադարանում։ Տարվա ընթացքում սուբվենցիոն ծրագրերով կիրացվի ավելի քան 2 միլիարդ դրամ։ Հայաստանում օգոստոսի 31-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 31 նոր դեպք։ Առողջացածների թիվը ավելացել է 72-ով։ Ընդհանուր առմամբ հաստատվել է մահվան 879 դեպք։ Վերջին 24 ժամում մահացել է 2 մարդ՝ 85 տարեկան տղամարդ և 84 տարեկան կին։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ նրանք ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի ներկայացուցիչների հետ քննարկել է հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի տրանս 4-ի Քաջարան Ագարակ ճանապարհահատվածի կառուցման հետ կապված հարցերը։ Գորիսի քաղաքապետի ենթադրյալ մասնակցության միջադեպով հարուցվել է քրեական գործ։ Պահեստազորը չպետք է որևէ ձևով տարանջատել զինված ուժերից Տիգրան Աբրահամյան։
Եվրասիական տնտեսական հանձնաժողովում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին կասկածում են չարաշահումների մեջ, Past Info. Գերագույն դատարանի ստեղծումը ամենևին չի նշանակում և չի ենթադրում սահմանադրական դատարանի լուծարում, Բադասյան. Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը խստորեն դատապարտում է Փարիզում Կոմիտաս վարթապետի արձանի պղծումը. Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում Ադրբեջանի դեսպանության առջև ադրբեջանցիների իրականացրած հակահայկական ցույցը քաղաքի իշխանությունները չէին արտոնել։ Ձերբակալվել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի նախկին պետ Սամվել Մկրտչյանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձինք։ Վանալեճի Աղթամար կղզու պատմական Սուրբ Խաչ եկեղեցու ամենամյա պատարագը այս տարի դռնփակ կանցկացվի։ Միջազգային լուրեր. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ երկիրը առաջիններից մեկը ձեռք կբերի կորոնավիրուսի դեմ պատվաստանյութը։ Իր խոսքում Ալիևը որևէ կերպ չի հիշատակել ռուսաստանյան վիճահարույց պատվաստանյութը, որը ձեռք բերելու Բաքվի ցանկության մասին անցած շաբաթ հայտարարել էր Ռուսաստանի փոխվարչապետ Տատյանա Գոլիկովան նախագահ Վլադիմիր Պուտինի հետ խորհրդակցության ընթացքում։ Ռուսաստանյան պատվաստանյութի արդյունավետությունը շատ փորձագետներ կասկածի տակ են դնում, պնդելով, որ դեղամիջոցը բավարար չափով չի փորձարկվել և հայտնի չէ մարդու օրգանիզմի վրա դրա թողած ազդեցությունը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Բալթյան երկրները պատժամիջոցներ են սահմանում Լուկաշենկոյի և նրա պաշտոնյաների դեմ։ Հնդկաստանը մինչև սեպտեմբերի 30-ը ներառյալ երկարաձգել է միջազգային ուղևորատար ավիափոխադրումների դադարեցումը, որը սահմանվել էր մարտին կորոնավիրուսային համաճարակի պատճառով։ Լիբանանի նախագահ Միշել Աունը օգոստոսի 31-ին որոշում է ընդունել Գերմանիայում Լիբանանի դեսպան Մուստաֆա Ադիբին հանձնարարել կազմել նոր կառավարություն։ Նեթանյահուն հայտարարել է առաջիկայում արաբական և մահմեդական առաջնորդների հետ դեռնփակ հանդիպումների մասին։ Մենք թույլ չենք տա, որ նման սադրանքներն իրենց նպատակին հասնեն, Թուրքիայի արտգործնախարարությունը Հունաստանի կողմից Կաստելորիզո կղզի ռազմական փոխադրումների մասին։ Մարզական լուրեր. Շվեյցարական Նիոն քաղաքում տեղի ունեցավ Եվրոպայի լիգայի որակավորման երկրորդ փուլի վիճակահանությունը։ Հայաստանի կրկնակի չեմպիոն Արարատ Արմենյան, որը դուրս էր մնացել Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլից, Եվրոպայի լիգայի երկրորդ փուլում կմրցի Լյուքսեմբուրգը ներկայացնող Ֆոլա Էշի հետ։ Հանդիպումը կկայանա Երևանում սեպտեմբերի 17-ին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի ավակ Հենրիխ Մխիթարյանը շուտով պաշտոնապես կդառնա Ռոմայի ֆուտբոլիստ։ Բարսելոնայի հարձակվող Լիոնել Մեսսիի հայրը սկսել է բանակցությունը կատալոնական թիմի հետ որդու Մանչեսթեր Սիթի տեղափոխության ֆինանսական պայմանների շուրջ։ Նեյմարը չի հեռանա ֆրանսիական Պարի Սեն-Ժերմենից առնվազն 1 մրցաշրջան ևս։ Օդերևութաբանների կանխատեսմամբ սեպտեմբերի 1-ից 2-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Լուրեր, լրատվական ծրագիրներ եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։